Ատոմակայանի վերազինման համար Հայաստանը դեռ 2016-ին Ռուսաստանից 300 միլիոնի վարկ էր վերցրել։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Հակոբ Վարդանյանն ասում է, ատոմակայանի արդիականացման համար դեռևս ծախսվել է 200 միլիոնը։ Քանի որ վերազինման աշխատանքների պլանավորման հարցում թերացումներ են եղել, դրա համար էլ աշխատանքները երկարաձգվել են։ Այդ պատճառով էլ վարկառու կողմը կանգնել է վարկը փակելու խնդրի առաջ, ուզում են երկարաձգել մարմանը։ Վարկի օգտագործման ժամկետը ևս լրանում է 2019 թվականի դեկտեմբերի 31-ին և արդեն ֆինանսների նախարարությունը կառավարությունը բազմաթիվ քննարկումներից հետո դիմել է Ռուսաստանի ֆինանսների նախարարությանը, որպիսի երկարացվի վարկի օգտագործման ժամկետը մինչև 2021 թվականի դեկտեմբերի 31-ը։ Կառավարությունը Ռուսաստանի ֆինանսների նախարարությանը դիմել է նաև մայր գումարի մարման ժամկետը ևս 2 տարով երկարաձգելու համար։ Փոխնախարարն ասում է, դեռ պատասխան չեն ստացել։ Դրա ամբողջ իմաստը նա է, որ ատոմակայանի վերակառուցման աշխատանքները լրիվությամբ ավարտելու դեպքում ատոմակայանի բացի շահագործման ժամկետի երկարացումը նաև արդյունավետության բարձրացում էր տեղի ունենալու մոտ 10%։ Այս պահին այդ աշխատանքների մի մասն է տեղի ունեցել և ամբողջությամբ արդյունավետության բարձրացման ուղղված աշխատանքները ավարտված չէ, արդյունավետությունը ամբողջությամբ բարձրացված չէ, որը լրացուցիչ մուտքեր էր ապահովելու ատոմակայանի և թեթևացնելու էր վարկի մարման բեռը։ Այսինքն մենք մայր գումարի այն ինչքան որ փաստացի վճարվել է, ոչ թե 300 միլիոն, այլ ուրեմն 200 ինչքան փաստացի մոտ 200 թե 197 միլիոնի կհասնենք տարվա վերջի, այդ դրա տոկոսադրույքները սակագնի մեջ պետք է հաշվի, դա ինչի է հանգեցնելու, ինչ դիֆիցիտ է հանգեցնելու, իմ հաշվարկներով մոտ 6 միլիարդ դրամի մենք ունենանք էներգետիկ համակարգում դիֆիցիտ, այդպես հետարքիր բան ասեցիք, ասեցիք ատոմակայանը չեն կանգնացրել 6 միլիարդի ավել, բայց քան կիլովատի, չէ՞ հիմա թիվն է ուղղակի, այս մեկը 6 միլիարդ դրամի դիֆիցիտ առաջացնում համակարգում, դա նշանակում է, որպեսզի մենք պրոբլեմ չունենանք, բյուջեից պետք է փող տանք, որ փակվի դա։ Ազգային ժողովի տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Միքայել Մելքումյանը հետաքրքրվեց, թե ինչպես են բաշխվում ռադիոակտիվ թափոնները, ասաց լուրեր կան, թե Հայաստանը վտանգավոր զենք է։ Տարբեր մարդիկ, տարբեր փուլերում ասել են, որ Հայաստանի Հանրապետությունը միջուկային զենքի նման բան ունի եւ այլն, այդ ռադիոակտիվ թափոնները անվտանգության առումով Հայաստանում անվտանգ են տեղաբաշխված, թե չէ, եւ երկրորդ, արդյոք կա հավակնություն ռուսական կողմից ռադիոակտիվ թափոնները կամ դրանց մի մասը Հայաստանից տեղափոխելու։ Մենք տեղափոխությունից հետո համաձայն ենք, օրինակ, եթե տեղափոխվի, այլ որևէ բան չվերադարձվի, ոչ թե օգտակար մասը հանվի, հետո հետ վերադարձվի Հայաստան։ Այսինքն, եթե չտեղափոխվի, մենք ևս մեկ նման պահման վայր կառուցելով, ինձ թվում է, մինչև ատոմակայանի հնարավոր շահագործման բոլոր ժամկետների հարցը կլուծենք այդ վառելիքի պահպանման։ Հանձնաժողովի նիստում հարց բարձրացվեց. արդյոք հնարավոր չէր ատոմակայանի վերազինման համար ծախսերը նախապես հաշվարկել։ Ատոմակայանի տնօրեն Մովսես Վարդանյանն էլ ասաց, թե նախահաշիվ է կազմվել, բայց սարքավորումների շուկայական գների փոփոխություն է եղել։ Հիմա որ 300 միլիոնը ծախսած ենք, հենց այս տարվանից արդեն մայր գումարն ու տոկոսները շատ ավելի բարձր կլինեն, քան իրականում հիմա կա։ Միքայել Մելքումյանը, մատնանշելով Բելարուսի օրինակը, որ մեծ հզորությամբ կայանները կառուցում, հետաքրքրվեց, թե Հայաստանն ինչ ներուժ ունի այդ առումով։ Օրինակ Բելարուսը Աստրավեցում Վիլնյուսից 40 կիլոմետր հեռավորության վրա 2200 մեգավատանոց ատոմակայան է այսա շահագործման ազնում միջև տարվա վերջ մեկը, որ Լիտվա, Բելարուս բավականին լուրջ քննբաների մեջ են։ Հիմա մենք, ես ինչքան գիտեմ, փոքր մոդուլային ռեակտորների մասին ախոսք, որ ենթադրում ենք, բայց ես նայեցի փաստաթղթերը, 13 թվականի հենա նախագահի հրամանագիր կա, 13 թվականի, որ սկսել աշխատանքները, հիմա ես այն օրը նայում եմ վերջի փաստաթղթերը, որ 21 թվին թե 22 թվին պետք է անդրադառնանք, որ որոշենք, հիմա ոչ ինվեստոր ունենք, այսինքն եթե 6-7 տարի ա լինելու միջև 26 թիվը, Հայաստան առանց ատոմակայանի կարծում եմ պետք չմնա։ Մենք ինչ ենք անելու, այդ փոքր մոդուլային ռեակտորների մասին ուղղակի խոսում ենք, թե ռեալ դուք հնարավորություններ եք տեսնում, որ մենք կարող ենք ուրեմն Հայաստանում ունենալ այն, ինչ որ մենք ցանկանում ենք ունենալ։ Մովսես Վարդանյանն ասաց, բասի ֆինանսական ռեսուրսը Հայաստանը մեծ հզորությամբ կայանների կառուցմանը պատրաստ չէ անգամ տեխնիկապես։ Այդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։